Մեստալայն, համով ջուր, պատմականախ բյուրից։ Ենք գիտեք, մենք բազմիցս նշենենք, որ ակադեմիական խաղակ ծրագիրը շատ խոշոր ծրագիր է և դրա իրականացումը փուլերով պետք է լինի, և այս օրերին քննարկում ենք նաև, թե որ փուլում, որ աշխատանքներն է, որ պետք է լինեն առաջնային, և ակնհայտ է, որ առաջին հերթին կարիք ունենք ենթակառուցվածքները ձևավորել, խոսքը վերաբերում է այն ճանապարհներին, այն կոմունալ նաև ենթակառուցվածքներին, որոնք պետք է ապահովեն քաղաքի գործառնությունը, և բնականաբար առանձնացրեցինք մի շարք հանգուցային կետեր, որոնք կլինեն նաև շինարարության առաջին ֆունկցիաները, մասնավորապես գիտեք, բազմիցս խոսել ենք երկաթուղային կայարանի մասին, որի ուրեմն անհրաժեշտ նախագծումը պիտի անենք, որտեղ այս պահին երկաթգիծը անցնում է տարածքով, բայց կայարան չկա, այսինքն այստեղ պետք է կայարանը նախագծվի և կառուցվի, ինչ որում այդ կայարանը լինելու է ոչ թե ուղղակի տրանսպորտային հանգույց, դա լինելու է հանրային միջավայր, որտեղ նախատեսված են նաև կոնֆերանսների հարթակներ, գրադարանային հատված, հանրային մի միջավայր է լինելու ավելի մեծ գործառույթներով։ Մենք պլանավորում ենք նաև առաջին փուլում ազգային ստադիոնը, որը մեր կարևորագույն անելիքներից է, գիտեք, կառավարության նիստերից մեկի ժամանակ էլ քննարկել ենք Վրաստանի հետ համատեղ առաջիկա, ուրեմն Եվրոպայի երիտասարդական առաջնությունից մեկին հայտ ներկայացնելու հնարավորությունը, որի համար նաև ազգային ստադիոնը փախչակ պիտի ծառայի։ Նաև առանձին քննարկել ենք ուրեմն ժամանակակից համերգասրահի կառուցումը, որը նույնպես առաջին փուլում է պլանավորվում։ Այս իմաստով պետք է մեծ ծավալի աշխատանք դեռևս արվի, որպեսզի նախագծման փուլին հասնենք, հենց այսօր կառավարությունը նաև քննարկել ենք թեին զուգահեռ աշխատանքներ կանանելու։ Կարծում ենք, որ 2025-ի փետրվարից արդեն կկարողանանք սկսել առանձին շենքերով նախագծման աշխատանքները, իսկ բուն շինարարությունների իրականացման պլանը ընթացքում կհստակեցվի, որովհետև դրան կախված են բազմաթիվ գործոններից, և իհարկե մենք ամեն օր աշխատում ենք ծրագրի վրա, բայց ծրագիրը մեծ ծրագիր է, դա ժամանակ է պահանջելու։ Մենք նախատեսում ենք, որ 25-ի փետրվարից կսկսենք առաջին փուլով իմ նշած հանգույցների հանրային նշանակության շենքերի նախագծումը։ Այս պահին նաև մեծ հետաքրքրություն ունենք մասնավոր հատվածից, այսինքն հնարավոր է, որ զուգահեռաբար նաև այդ մասով շինարարություններ լինեն, որտեղ տարբեր բաներ են քննարկում հետազոտական ենթակառուցվածքներ, տարբեր այլ ենթակառուցվածքներ, որոնք պետք է տեղում լինեն։ 29 թվականին բուրգ կտեղափոխվի թե չէ, ես այս պահի դրությամբ ձեզ չեմ կարող ամբողջ ճշգրտությամբ ասել, մենք աշխատում ենք, որպեսզի օր առաջ ուհերը այդ միջավայրում կարողանան գործել, որտեղ հավաստիացնում եմ ձեզ, հիմա էլ հուսով եմ կտեսնեք նաև նախագծի վերջնական ներկայացումից, որ դա միայն մի միջավայր է, որտեղ բոլորս պետք է ձգտենք օր առաջ տեղափոխվել։ Տիկին Անդրեասյան, նաև տրամվայի գծերի մասին ունենք նշել, որ Հիմա մենք աշխատում ենք իտալական ընկերության հետ, սիստեմատիկ ընկերության մասին է խոսքը, որը պետք է տրանսպորտային ամբողջ նախագիծը անի, իրենք արդեն կապված ուղևորահոսքերից ավալից, հզորությունից, կպլանավորեն, թե այդ ինչ այլընտրանքային տրանսպորտային ճանապարհների հանգույցների կարիքը կա, մեր նախնական պատկերացումներում դա կա, այո, այդ առաջարկը արվել է ճարտարապետության և շինարարության ազգային համալսարանի կողմից, մեր իտալացի գործընկերները կդիտարկեն, թե արդեն ինչքանով դա իրատեսական է և կկարողանա իրականացվել։ Տիկին Անդրեասյան, մասնակցը բուհերի մասին խոսքում են, որ նրանք էլ կարողել են ակադեմիական քաղաք ծրագրի հայեցակարգը երբոր հաստատվեց կառավարության կողմից նախորդ տարի հոկտեմբերին էր դա, այդտեղ հստակ գրված է, որ ակադեմիական քաղաքում պլանավորվում է, որ կարող են տեղակայվել միջև 8 պետական բուհեր և միջև 8 միջպետական կամ մասնավոր բուհեր, այսինքն մասնավոր բուհերներ ազատ են իրենց ցանկության պարագայում ակադեմիական քաղաքում ներկայացված լինել։ Ինչ սկզբունքներով, ինչպես, սա նաև օրենսդրական խնդիր է, մենք հիմա ավարտում ենք աշխատանքը բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքի նախագծի շուրջ, որտեղ առանձին գլուխ է լինելու ակադեմիական քաղաքի կարգավորումներին վերաբերող, որոնք նաև կկարգավորեն բուհերի այդտեղ գործելու սկզբունքները։ Իսկ պետության վրա սա ինչ է նշվում, փողի տեսքով։
նկատի ունեք նախագծման աշխատանքները, միջնաժամկետ ծախսային ծրագրի հայտը, որը հրապարակված է օրենքով սահմանված կարգով 25-27 թվականների համար, ունի ակադեմիական քաղաք ծրագրի տողը եւ ունի նաեւ ֆինանսական հաշվարկները, նաեւ կարծեմ, եթե առիթ եք ունեցել նախորդ հանրային ներկայացման ներկալինելու, պարոն Հայոցյանը իր ներկայացման մեջ խոսել է նաեւ ֆինանսական նախնական հաշվարկների մասին։ Նախնական նախագծման հաշվարկի ծրագրի ընդհանուր արժեքի մասին։ Դուք ասեք մեզ ինչքան կարևոր է, որպես տարածքային ներկայացում։ Գիտեք, ես կարող եմ ձեզ խորհուրդ տալ, որ դուք նայեք այդ փաստաթղթերը, ինչ կարժենա ամբողջ ծրագիրը, ամենաճշգրտությամբ հնարավոր կլինի ասել, երբ որ մրցույթները արված կլինեն եւ յուրաքանչյուր շենքի կառուցման արժեքը պարզ կլինի։ Այս պահին ինչու ենք խոսում նախնական հաշվարկի մասին, որովհետեւ կա նորմատիվներ, որով իրականացվում է այսպես կոչված խոշորացված հաշվարկը, այդ հաշվարկները կան, իհարկե սա խոշորացավալ ծրագիր է, որը բավականին մեծ արժողություն ունի, խոսքը մի քանի տրիլիոն դրամի մասին է, եւ ակնհայտ է, որ այստեղ պետությունը չի պատկերացնում ծրագրի իրականացումը միայնակ, ներդրումային ծրագիր են հենց այս պահին նաեւ ամբողջացնում, ակադեմիական քաղաք ծրագրի բավական մեծ հետաքրքրություն կա մասնավորի հետ համագործակցության, առաջիկա մեր անելիքներից է լինելու նաև քաղաքի իրականացման գործընկերների հետ միասին աշխատանք։ Իսկին նախար սկզբում աշտարակի այդ ճանապարհին էր, վայրը փոխվեց, թե մնալու է։ Նայեք, մենք սկզբնական շրջանում 3 տեղադիրք էինք քննարկում, մեկը աշտարակի հատվածում, մեկը Հայֆիլմի տարածքում եւ մեկը Երևանի 17-րդ թաղամասին կից հատվածում։ Երբ որ կոնկրետ ուսումնասիրությունները սկսվեցին, այդ ժամանակ պարզ դարձավ, որ Երևանի 17-րդ թաղամասին հարակից հատվածում կա բավականին մեծ տարածք, 680 հեկտար, որը կարող է տեղավորել այն ամենը, ինչ որ մենք պատկերացնում ենք ակադեմիական քաղաքի շրջանակներում, լոգիստիկ առումով, տրանսպորտային կապացության առումով, իհարկե շատ ավելի հարմարավետ եւ արդյունավետ է ամբողջ կամպուսը ունենալ մի տեղ։ Եվ իրականում աշխարհում ակադեմիական քաղաքների ուսումնասիրության փորձը մեզ ցույց է տալիս, որ դրանց հաջողության հիմնական պայմանը դրանց կապվածությունն է, այսինքն ինչքանով տրանսպորտային իմաստով հասանելի ու մատչելի են ակադեմիական կամպուսները, այնքանով դրանք ավելի հաջողված են։ Հետևաբար մեզ համար առանցքային է, որ ակադեմիական քաղաքը լինի շատ հեշտ հասանելի։ Իհարկե մենք պլանավորում ենք հանրակացարանային մեծ բլոկ, բայց բավականին մեծ թվով մարդիկ նաև ամեն օր գնալու են եւ վերադառնալու են ակադեմիական քաղաքից իրենց բնակավայրը, եւ այդ իմաստով սա մեզ համար առանցքային գործոն է, եւ այստեղ մենք ունենք տարածք, որը բավական մեծ է, որ մի տեղում կարողանանք տեղավորել այս բոլոր ենթակառուցվածքները, նաեւ այստեղ հիմնականում հողերը պետական են կամ համայնքային են, ինչը նշանակում է, որ մասնավոր սեփականության հետ կապված խնդիրներ են գրեթե չեն ունենա, եւ մի շարք այսպիսի գործոններ հաշվի առնելով վերջնականապես 3 վայրերից ընտրվեց այս վայրը։ Ճիշտ ու մենք ֆինանսական կա չէ ժամկետ երկրի ակադեմիական քաղաքը լինի։ Ակադեմիական քաղաքի հայեցակարգը երբ որ հաստատվեց կառավարության կողմից, սրա ունի բաժին ու կազմում է ժամանակացույցը, այնպես որ իհարկե կա 2030-ն է, չէ՞ ջան։ Այո, ակադեմիական քաղաքը սկսելու է գործել 2030 թվականից, այնպես ինչպես պլանավորված է։ Այո, ուղղակի մենք պիտի հասկանանք, որ սկսելու է գործել փուլային սկզբունքով, այսինքն սկզբում հասանելի կլինում որոշ ենթակառուցվածքները, հետո կավելացնեն նաև նորերը։ Այսինքն դեր մի ստադիոն էլ գործի, դուք կհամարեք, որ ակադեմիական քաղաքը գործում է, ճիշտ եմ հասկանում։ Դե գիտեք, մի ստադիոն գործի կհամարեք, այդպես ես չի ասի, մենք խոսում ենք ամբողջական միջավայրի մասին, այսինքն առաջին փուլում ինչ որ պլանավորել ենք, եթե դա իրականացվի եւ տեղի ունենա, ապա կհամարենք